միշտ զարմանում եմ, որ ինչքան կարելի է չընդունել սեփական ձախողումները եւ ամեն դեպքում ներկայիս իշխանությունները արդեն 22 թվականների կեսերից շատ լուրջ բարեփոխումներ են իրականացնում եւ այդ բարեփոխումները, քանի որ ամեն ինչը չի, ինչ հնարավոր է հրապարակել, որը բնական է, այդ իսկ պատճառով էլ հաճախ հանրությունը պարզապես իրազեկ չի, չի հավատում, թերահավատ է, բայց այդ հանրությունը ազդեցություն է կրում այն որոշակի քաղաքական ուժերից, որոնք, այո, իրենք չեն արել ոչինչ 27 տարի եւ հետո փաստորեն հիմա մեղադրում են այն ուժերին, որոնք անում են այդ բանը։ Նույն այդ ժամանակակից սպառազինություններ գնելը։ Մենք ոչինչ չենք ունեցել պատերազմից առաջ։ Ունեցել ենք այդ, այո, Իսկանդերներ, ինչ որ Սու 27 է կարծեմ, որոնք ինչ որ թերի են եղել, ինչ որ մասեր դրանց մեջ պակասել են, միգուցե նաև հսկողությունը մեր ձեռքը չի եղել, ես զենքերի մասնագետ չեմ, ռազմագետ չեմ, ես անվտանգության կառավարման ու բարեփոխումների մասնագետ եմ, ես բոլոր մանրամասներին բնականաբար տեխնիկական չեմ տիրապետում։